Բարև ձեզ, մենք սկսում ենք աջիկացիանը, որովհետև արդեն Զատիկն է գալիս մի քանի օրից։ Մենք բամբակը գզեցինք։ Մենք աջիկացիանը Զատկից առաջ սկսեցինք։ Մենք դա ես երեկ տատիկիս հետ էլ եմ պատրաստել։ Մենք այսօր ամանը վերցրեցինք և բամբակը գզեցինք, մեջը դասավորեցինք։ Առաջնահերթին գիտեք, չէ՞, մենք ծախելու ենք այս խոտերը։ Այս բամբակը նման է սպիտակ պիցցային։ Գալիս է գարուն, գարունը գալիս է, Զատիկն էլ է գալիս, մենք պատրաստում ենք աջիկացան։ Մենք ցանելու ենք սրա մեջ ոց, ձավար կամ ցորեն և աճելու է խոտ։ Մենք այսօր բամբակ գզեցինք։ Մենք այսօր բամբակ գզեցինք, դրեցինք ափսեի մեջ և այժմ պատրաստում ենք ցանել ցորենը։ Զատիկը նշում ենք գարնանը, Զատիկ ծեսը շատ մեծ է և շատ սիրուն։ Ածիկը ցանում ենք գարնանը, որովհետև Աստվածի ծննդյան օրն է։ Արև բացվեց, թուխան բերեն, գագավ թռավ կանաչ ծառեն, կանաչ ծառեն, սարի ծերեն, բարև բերավ ծաղիկներեն, սիրունիկ, սիրունիկ, սիրունիկ նախշուն կաքավիկ, սիրունիկ, սիրունիկ, սիրունիկ նախշուն կաքավիկ։